ուրախ եմ ձեր հրաշալի երկիր այցելելու։ Ես այստեղ եմ հստակ ուղերձով։ Եվրոպական միությունն ու Հայաստանը երբեք այսքան մերձ չեն եղել, որքան հիմա։ Վերջին տարիներին դուք իրականացրել եք, ընդունել եք օրենսդրություն եմ անդամակցության գործընթացի մեկնարկի վերաբերյալ եւ մենք պատրաստ ենք խորացնելու մեր գործընկերությունը։ Այսօր նաև հաճույքով հայտարարում եմ բանակցող կողմերի միջև քաղաքական համաձայնության մասին նոր գործընկերության օրակարգի շուրջ, որը սահմանում է մեր առաջնահերթությունները տնտեսության զարգացման, անվտանգության եւ դիմակայության ոլորտներում։ Եվրոպական միությունը այս առումով տրամադրում է 270 միլիոն եվրո դիմակայության եւ աճի ծրագրի շրջանակում 2024-27 թվականների համար։ Սա նախատեսում է աջակցություն բիզնեսներին, բարելավել փոխկապակցվածությունը Հայաստանի եւ Եվրամիության միջև եւ նպաստում է բարեփոխումներին ուղղված ջանքերին։ Մեր հարաբերությունները իհարկե չեն սահմանափակվում միայն տնտեսությամբ, մենք նաև տրամադրում ենք բնականաշինության եւ սոցիալ-հոգեբանական աջակցություն տեղահանված անձանց Ղարաբաղից։